2024 թվականի հաշվետու ժամանակահատվածում եւ այս պահի դրությամբ նախորդ 2023 թվականի նկատմամբ բանակում մահվան դեպքերը գրեթե կրկնակի նվազել են։ Այս տարի արձանագրված 33 մահվան դեպքերից շատ փորձագետներ, իրավապաշտպան հասարակական կազմակերպություններ, որոշ լրատվամիջոցներ, երբ հանրությանը մատուցում են, որ բանակում այս տարի գրանցվել է 33 մահվան դեպք, չեն մասնավորեցնում, թե այդ 33 մահվան դեպքերից 28-ը ներողություն, ես խնդրում եմ իմ խոսքը չընդհատել։ Ես պատասխանում եմ հարցի, թե այդ 33 դեպքերից քանիսն են ծառայության հետ կապված եղել եւ քանիսը ծառայության հետ կապված չեն եղել։ 33 մահվան դեպքերից 5-ը դժբախտ պատարի հետևանքով են տեղի ունեցել, 2-ը ավիավթարի հետևանքով, 5-ը հիվանդության հետևանքով, 11-ը ճանապարհատրանսպորտային պատարի հետևանքով, որից 7-ը ծառայության հետ կապված չէ։ Դիցուկերպ օրինակ զինծառայողը կարող է իր սեփական օգտագործման մեքենայով ծառայությունից դուրս վայրում վթարի ենթարկվել եւ սա տեղ գտնի մամուլում։ Նաեւ դատախազության ներկայացրած ցուցանիշին պետք է մատնան, ցուցանիշին պետք է հղում կատարեմ, որ 2023 թվականին նախորդ տարվա համեմատ բանակում հանցագործությունները, եթե չեմ սխալվում, 48.4%-ով նվազել են։ Եվ պետք է նաև նշեմ, որ այս ուղղությամբ տարվում են բազմաթիվ կանխարգելիչ աշխատանքներ։ Ես կարող եմ դրանք վերջերս անային ռուսաներությանը աշխատանքները 33, այսինքն 24-ի մահվան 24 թվականի հաշվետու ժամանակահատվածում 33 մահվան դեպք է գրանցել, որոնք երբ մատուցում են հանրությանը, հանրության մոտ կարող են տպավորություն ստեղծվել, որ 33 սպանության եւ ինքնասպանության դեպք է արձանագրվել, մինչդեռ ես ներկայացրեցի այս պահի դրությամբ ես ներկայացնում 24 եւ 23 թվականների համապատակը։ Ես 23 թվականի նկատմամբ, եթե ես նշում եմ, որ 23 թվականին արձանագրված մահվան դեպքերի նկատմամբ 24 թվականի այսօրվա այս պահի դրությամբ նախորդ տարվա համեմատ գրեթե կրկնակի նվազում կա։ Գրեթե կրկնակի։ Ես թիվը չեմ հնչեցնի հիմա, եթե ասում եմ կրկնակի, 11 դեպք է եղել անցած տարի, 12։ Ոչ, ոչ, ես ասում եմ, որ 2066 ոչ, 66 չէ։ Բա ինչ կան է եղել անցած տարի, որ հաստատ։ Թիվը այս պահին չեմ ուզում հնչեցնել։ Դուք խնդրում եմ արձանագրեք իմ պատասխանը, որ 24 թվականի հաշվետու եւ այս պահի հաշվետու ժամանակահատվածում եւ այս պահի դրությամբ նախորդ տարվա համեմատ մահվան դեպքերը բանակում գրեթե կրկնակի նվազել են։ Առելի աշխատանքներ են տարվում նման դեպքերը կանխարգելելու ուղղությամբ։ Ես կարող եմ նաև ներկայացնել առավել մանրամասն, թե ինչ աշխատանք։ Տեսեք, բանը Թորչյան, ոչ թե պաշտպանության նախարարությունը պետք է մատ թափտային հասարակական կազմակերպությունների իրավապաշտպանների վրա, ովքեր ահազանգում են այդ արատավոր դեպքերի մասին, որ խաղաղ պայմաններում զոհվում են զինվորներ, այլ պետք է ասի, թե ինչ է անում, որ խաղաղ պայմաններում զինվորը չզոհվի։ Օրինակ, երբ որ մեկ զինվոր մեկ այլ զինվորի նկատմամբ դատավճիռ է որոշում կայացնել քնելու հետ կապված, այդ ժամանակ այդ զորամասի պատասխանատուն, այդ դասակի, ջոկի պատասխանատուները որտեղ են, ՊՆ-ն գնում է դրանց հետքերով, թե ոչ։ Շատ բարի, շատ շնորհակալ եմ հարցի համար։ Ես հիմա կպատասխանեմ ձեր հարցին առավել մանրամասն, թե պաշտպանության նախարարությունը նման օրինակ դեպքերը կանխարգելելու ուղղությամբ ինչ աշխատանքներ է տանում, հուսով եմ համբերատար կլսեք իմ պատասխանը։ Նախքան պատասխանանցնելը նշեմ, որ ձեր հարցը արդեն հենց մենք այդ հարցի հետ ունենք խնդիր, երբ որ իրավապաշտպան կազմակերպությունը նշում են, որ բանակում խաղաղ պայմաններում զինծառայողները զոհվում են, բայց 33 թիվը ես արդեն բացած ներկայացրեցի, որ դրանց մեծ մասը զոհվելու, սպանության կամ ինքնասպանության դեպքեր չեն, գերակշիռ մասը ծառայության հետ առնչություն չունեցող հանգամանքներում տեղի ունեցած արձանագրված մահվան դեպքեր են, որից նույնիսկ այդ դեպքերը մեծ ցավ են զինված ուժերի եւ ղեկավար կազմի եւ ողջ անձնակազմի համար։ Ինչ է անում։ Ոչ, ես ձեզ հարցին եմ պատասխանում։ Ես կդադարեցնեմ ճեպազրույցը, եւ որովհետեւ դուք հարց եք տվել եւ պետք է բարի լինեք ձեր հարցի պատասխանը։ Պատմության նորմալը, որ ճշտող հարցը լրագրողը եւ դուք ճշտ եք ժամանակ ճեպազրույց չեք տվել, որ ձեզ համար է ձևաչափը գուցե անծանոթ է։ Դուք երբ որ ասում եք մյուս դեպքերը ինքնասպանություն չեն եւ այլն, բայց այդ մյուս խնդիրներն էլ չէ՞, որի հետեւանքով օրինակ զինվորներ են մահանում, էլի ՊՆ-ի վերահսկողության տակ, էլի դուք պետք է անեք, որ այլ խնդիրներից եւս
չմահանան զինծառայողները, այդ մասով ինչ-որ բան արվում է։ Շատ լավ։ Դա ձեր առաջին հարցն էր, թե ինչ է արվում, պաշտպանության նախարարությունը ինչ է անում, որպեսզի նման դեպքերը կանխարգելի։ Հիմա խնդրում եմ համբերատար լսել իմ պատասխանը։ Նախ, զորամասերում շուրջօրյա ռեժիմով համաձայն պաշտպանության նախարարի եւ գլխավոր շտաբի պետի համապատասխան կարգադրությունների եւ հրամանների իրականացում են շուրջօրյա աշխատանքներ, մասնավորապես զորամասերում վերահսկողություն իրականացնելիս առանձնահատուկ ուշադրություն է դարձվում զինծառայողների ինքնախեղումների եւ ինքնասպանության հասցնելու ինքնասպանության արտահաստիկային խմբի աշխատանքներով պլանային աշխատանքով նախատեսած խնդիրներին, նաև ռիսկային խմբում գտնվող զինծառայողների հետ տարվում են մի շարք աշխատանքներ։ Մշակվել եւ գործողության են դրվել ինքնասպանության եւ ինքնախեղումների կանխարգելման, ինչպես նաև զինծառայողների միջև ոչ կանոնագրքային փոխհարաբերությունների կանխարգելման մեթոդական ձեռնարկները։ Զինված ուժերում հավաք խորհրդակցությունների ժամանակ զինված ուժերի կարգապահության ամրապնդմանն ու բարելավմանն ուղղված հավաք խորհրդակցություններին առանձնահատուկ ուշադրություն է դարձվում զինծառայողների ինքնասպանությունների կանխարգելման, ինչպես նաև դիտակետում, դիրքում, հենակետում, քնած կամ քնող զինծառայողի նկատմամբ ոչ կանոնագրքային գործողությունների դեպքերին։ Գլխավոր շտաբի պետի հրամանով զինված ուժերի գլխավոր շտաբի կառուցվածքային ստորաբաժանումների ձևավորված աշխատանքային խմբերը պարբերաբար աշխատանքներ են իրականացնում մարտական հերթապահություն իրականացնող զորամասերի անձնակազմերի հետ։ Նաև նախատեսված է առաջիկայում արդյունավետությունը ինքնասպանության եւ ինքնախեղումների կանխարգելման աշխատանքների արդյունավետությունը բարձրացնելու նպատակով մշակել եւ զինված ուժերի սպա հոգեբանների եւ հնարանգիչների համար գործողության դնել ինքնասպանության ռիսկի գնահատման, կանխարգելման եւ կառավարման ուսուցման ծրագիր ձեռնարկը։ Նաև հաշվի առնելով, որ զորամասերում հանցագործությունների կանխարգելման գործում մեծ դեր ունեն սպա հոգեբանները, զորամասի հրամանատարների բարոյահոգեբանական ապահովման գծով տեղակալները, վերջիններիս հետ պարբերաբար անցկացվում են թեմատիկ սեմինարներ, վերապատրաստման դասընթացներ եւ հավաք խորհրդակցություններ։ Այս ամենը իհարկե, ինչպես արդեն գլխավոր շտաբի պետը նշեց, բանակը փակ կառույց է, պաշտպանության նախարարությունը զինված ուժերը փակ կառույց է, եւ երբ քաղաքացիական կյանքից ցանկացած ոք անցում է կատարում զինվորական ծառայության, իր հետ բերում է նաեւ բարքեր, այդ թվում արատավոր բարքեր։ Իհարկե, բանակը լինելով փակ համակարգ, այդ արատավոր բարքերի մեծ մասը արմատախիլ է արվում եւ մի զգալի հատված չեզոքացվում է։ Այդուհանդերձ, լիովին խուսափել, լիարժեք խուսափել այդ բարքերի թափանցումից չի հաջողվում, ցավոք սրտի, եւ սա բացառապես ինքնարտարածման փորձ չէ։ Մենք ինքնարտարածման զբաղվելու որևէ նպատակ չունենք, այլ շատ կոնկրետ քայլեր ենք ձեռնարկում, նման օրինակ դեպքերը, ցանկացած դեպքեր կլինեն դրանք ծառայողական պարտականությունների կատարման հետ առնչություն ունեցող, թե առնչություն չունեցող դեպքեր, դրանք կանխարգելելու ուղղությամբ։ Եվ մեզ համար հավասարաչափ ցավալի են թե դեպքերը, որոնք տեղի են ունեցել ծառայության վայրում, եւ դեպքերը, որոնք տեղի ունեցել ծառայության վայրից դուրս եւ ծառայությամ չպայմանավորված։ Կարող եք նշել, քանի հոգի ազատվել աշխատանքից, ու քանի հոգու ծառայությունը դադարեցվել է մահերի պատճառով։ Մեծ մասի վերաբերյալ հարուցված են վարույթներ, դրանք ընթացքում են, եւ ես այժմ որևէ թվային տվյալ այդ առումով չեմ կարող ձեզ ներկայացնել։ Պարոն Թորոսյան, ինձ կասեք, մեծ մեքենաները, խոսքը քաղաքացական մեքենաների մասին, որ զինվորներ դուրս են գալիս, օրինակ զորացման, հա, մեծ մեքենաները ովքեր են վարում, 18-19 տարեկան զինվորները, թե ավելի բարձրաստիճան սպաներ եւ տարեկով ավելի մեծ, որտեղ այդ խնդիրը նախկինում էլ կա։ Միան նշանակ, այսինքն նշել, որ միայն պարտադիր ժամկետային զինծառայողներ են վարում, չեմ կարող։ Իհարկե կան նաեւ մեքենաներ, որոնք վարում են պարտադիր ժամկետային զինծառայողները կամ պայմանագրայիններ են լինում, բայց պետք է նշեմ, որ երբ պարտադիր ժամկետային զինծառայողն է մեքենավարում, նա նախապես անցած է լինում համապատասխան դասընթացներ նման մեքենավարելու, զորակոչվելով բանակ եւ ունենալով տվյալ վարորդական վկայականի կարգը, նա նաեւ զինված ուժերում է անցնում համապատասխան պատրաստություն, երթեր, դուք գիտեք այդ երթերի մասին, մինչեւ
այսինքն համապատասխան ընդհանրակարգերը եւ վերապատրաստումները չեն անցնում, մեքենաները չեն անցնում։ Այդ խնդիրը կար դեռ նախորդ տարիներին եւ հիշում եմ, երբ որ Վիգեն Սարգսյանը նախորդ այդ հարցը տվեցի, սարկազմով պատասխանեց, ինչև է որ մեծ տեխնիկաները պետք է ուրեմն հսկաները վարեն, բայց չէ կարծում որ 18-19 տարեկանի դեպքում նաեւ իր ֆիզիկական ուժերից էլ է մի վեր կամ մի քիչ բարդ է, թեկուզ էլ որ տարական կանոնային տիրապետում է վարելու այդ մեքենաները, հատկապես գերբեռնված զինվորներով լի մեքենաները վարել բարդ լեռնային պայմաններում, հնարավոր չէ փոխեք մարտավարությունը, որ քաղաքականությունը, որ ավելի փորձառու հմուտ վարորդներ վարեն եւ ավելի նաեւ տարիքով մեծ։ Չեմ բացառում, որ խոսքը Ուրալ, Սատկո այդ մեքենաների մասին։ Չեմ բացառում, որ հնարավոր է վերանայել զինված ուժերի վարորդների մասնագիտական կամ այլ ուրեմն չափորոշիչները, բայց ինչպես արդեն նշեցի, ցանկացած վարորդ նախքան նման օրինակ մեքենա վարելը նախ անցնում է համապատասխան դասընթացներ, ստանում է վարորդական վկայականի տվյալ կարգը, զորակոչվելով զինված ուժեր, մի տևական շրջան անցնում է այդ բոլոր ուրեմն վերապատրաստումները, ծանոթանում է իր տեխնիկային, իր տեխնիկան վարում է, եւ երբ եւ լինում են դեպքեր, երբ օրինակ ժամկետային զինծառայողը չանցնելով տվյալ պատրաստությունը կամ դրանք լավ չանցնելով, լավ ցուցանիշներ չգրանցելով, տեղափոխվում է այլ հաստիքի, այսինքն չի լինում։ Օրինակ վերջին դեպքը, որ եղավ Ուրալի, դա այդ դեպքում ունեին այդ համապատասխան փաստաթուղթը, այսինքն այդ վկայականը, որ իրենց թույլ կտար վարել այդ Ուրալը։ Այն գործերը, որոնց վերաբերյալ հարուցված են վարույթներ, որևէ մարամասն պաշտպանության նախարարությունը չի կարող հայտնել, որովհետև դրանք պաշտպանության չեն էլ ունեցել։ Պաշտպանության նախարարության տիրույթից դուրս է վարույթի մարամասն կամ վարույթի հետ կապված որևէ տեղեկություն հայտնելը։ Պատրաստության ինչու են քարտը, որովհետև գոնե դուք ներքին ուսումնասիրություն եք նախնական, թե այդ վթարները ինչի հետևանքով են։ Ցանկացած նման օրինակ դեպքից հետո ինչ դե մենք ամեն անգամ չէ որ դրա մասին պետք է հայտնենք, բայց ցանկացած միջադեպից անմիջապես հետո զինված ուժերի ցանկացած միջադեպից անմիջապես հետո պաշտպանության նախարարի հրամանով ստեղծվում են աշխատանքային խմբեր եւ անմիջապես գործողում են դեպքի վայր, դեպքի պատճառները վերհանելու, բացահայտելու, բազմակողմանի ուսումնասիրության եւ կանխարգելիչ միջոցառումներ իրականացնելու առաջարկներով հանդես գալու համար։ Չկա որևէ դեպք զինված ուժերում, որ արձանագրվի եւ պարտադիր չէ, որ մահ գրանցվի տվյալ դեպքի արդյունքում, հետևանքով, տվյալ դեպքի հետևանքով, որ ուսումնասիրվի, կամ բազմաթիվ դեպքեր, որոնք ուսումնասիրվում են անկախ, այսինքն ցանկացած նույնիսկ զանցանքի շրջանակում գտնվող դեպք համապատասխան ուսումնասիրության է արժանանում, եւ նաեւ պետք է, երբ որ խոսում ենք դեպք պատահարներից, չեմ կարող հանուն արդարության չնշել նաեւ այն բազմաթիվ իրավիճակները, կոնֆլիկտային իրավիճակներ, որոնք հանգուցալուծվում են հաջող այդ տարված աշխատանքի արդյունքում եւ չեն վերածվում դեպք պատահարներ։